550 աշակերտ ունեցող դպրոցը երկրաշարժից հետո է կառուցվել։ Կրթօջախի տանիքի մեծ մասը հարթ է անձրևի ուտյան ժամանակ, ջուրը հավաքվում է ու կատկթում։ Մոտ 2600 քառակուսի մետր տարածք բարեկարգելու համար բավականին մեծ գումարներ են անհրաժեշտ։ Այդ դպրոցը, որ մտնում էին, բոլորը հիացած էին։ Իսկ հիմա արդեն կաթոլիկից չգիտեն թե ինչ անեն։ Դիմել ենք համապատասխան մարմիններին, խոստացել են, որ խնդիրը կար ժամանակում լուծում կստանա, քանի որ բավականին տանիքի մակերես բավականին մեծ է, որը տանիք չունի, այսինքն հարթ տանիք է, որը անպիտան է փաստորեն։ Խավոր մասնաշենքի մեջտեղի մասը մնացել է դերևս հարթ տանիք, դրա լուծման համար բավականին բարդ լուծում ապահանջում, որ ներկա վիճակով մենք այդ հարցը բարձրացրել ենք, միջնաժամկետ ծախսային ծրագրի ցանկում ընդգրկված է որպես հիմնանորոգում այդ դպրոց ամբողջովին, և կարծում եմ, որ մոտ ապագայում լուծում կտանք։ Խնդիրը ներկայացվել է պատկան մարմինների, դպրոցի տնօրեն Կարիկ Քահրանյանի խոսքով արդեն ներառվել է պետական ծրագրերում։ Այժմ սպասում են, որ մինչ կառնան հորդառատանձրևները որևէ քայլ կձեռնարկվի և իրենք կխուսափեն դասերը դադարեցնելու գործընթացից։